Այսօր նայում եմ քաղաքական հայտ ներկայացրած քաղաքական ուժերից մեկի ներկայացուցչի TikTok-յան ելույթը, անունները չտամ, հույս ունեմ, որ կուղղվեն։ Քննադատում է հասարակական մի գործչի, որը թեկնածու չէ, ուշադրություն դարձրեք։ Քննադատողը թեկնածու է լինելու, քաղաքական ուժ է, որի ինչ է անունը, երկրորդ, երրորդ դեմքն է, էլի, հա։ Դուրը չի եկել իր հասցեին հասարակական գործչի քննադատությունը։ Այս մարդու ֆիզիկական հատկանիշները նախշում է այս մարդը, էլի, քաղաքական գործիչը, որոշել է ֆիզիկական հատկանիշները մատնանշելով, չեմ ուզում ասել ինչ հատկանիշներ, ժողովուրդ ջան, սիրելի, հարգելի քաղաքական գործ, անհարգելի, հարգելի քաղաքական գործիչներ, հեռու մնացեք մարդու ֆիզիկական հատկանիշները, ընտանիքը առավել եւս, երեխեն, ծնողը, то չգիտեմ, մնացած այդ բաները, որոնք կապ չունեն էլի քաղաքականության հետ։ Հա, դարձնել թիրախ, սեռը, ազգը, то չգիտեմ, մազերի գույնը, մազ ունենալը, մազ չունենալը, կարճ եղնելը, բոյով եղնելը, ֆիզիկական հատկանիշները մի դարձրեք քաղաքական բանավեճի թիրախ։ Ընդհանրապես թիրախ մի դարձրեք, դա ֆաշիզմ է։ Վատ բառեր չօգտագործեմ, էլի, սիրելի ժողովուրդ, բոլորիդ է վերաբերվում։ Ես շատ ծանր լեզու ունեմ, որ կատաղեցնում եմ, բերնիցս գալածն ասում եմ, բայց կյանքում որևէ մեկի ֆիզիկական հատկանիշները չեմ մեջ բերել, որպեսզի այդ մարդու գործունեության քննադատությունը լինի իբր թե բան, շատ լավ է, էլի, շատ հաճելի։ Հազարավոր բաներ եմ գրել, մարդուն շատ կոնկրետ գեշ քննադատել եմ, բայց երբեք չեմ ասել, էլի, ֆիզիկական էս ինչ հատկանիշը, աչքը, ունքը, ականջը, մազը, բոյը, բան, մի արեք, դա բան է, նախնադար է, ընդհանրապես դա նախնադար է, թարգը տվեք։ Ես կին եմ, թույլ տվեք ես արտահայտվեմ, ձեռ եք առել ձեզ։ Բանավեճերի ժամանակ մեկ էլ տեսնում եմ, բա այդ ինչի՞ չեք թողնում կինը արտահայտվի, հա, էլի։ Կինը, տղամարդը ինչ կապ ունի։ Հարգելի կանայք, հարգելի տղամարդիկ, թարգը տվեք, էլի, այդ սեռական գծով բան։ Հա։ Եթե գտնում եք անարդար է, հատկապես սեռական հողի վրա, մի ասեք, թույլ տվեք կնոջը արտահայտվի։ Ասեք, որ դուք սեռական խտրականություն եք կիրառում, ես չեմ մասնակցում այս բանավեճին, ելա, ստեսություն, գնացեք։ Դուք որձերով այնտեղ ինչ կամ, չգիտեմ, մի ձև ասեք, բայց մի բան արեք, էլի, մեջտեղ բերեք, էլի, որ ես հաշմանդամ եմ, թույլ տվեք արտահայտվեմ։ Ասեք, ինչի հաշմանդամները ստեղ խտրականացված են, խտրացված են։ Խտիր չպիտի լինի, խտիր, այդպիսի բառ կա դու մի ասա։